Հեռուստալայվ հարցազրույցի ժամն է հանրայինի ուղիղ եթերում։ Հիշեցնենք, որ այսօր մայիսի 18-ին աշխարհի տարբեր անկյուններում նշում են թանգարանների միջազգային օրը։ Մենք արցախցիներս ապրում ենք այնպիսի դժվար ժամանակաշրջանում, երբ ողջ պետական համակարգն է կրում վնասներ տնտեսությունից մինչև մշակույթ, եւ ցավոք անմասն չեն նաեւ մեր թանգարանները։ Այո, ցավով ենք նշում, որ Արցախյան 44-օրյա պատերազմի վաճառով մի շարք թանգարաններ եւս մնացել են Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում, իսկ թշնամին մեր բազմադարյա պատմությունը ջնջելու համար ջանք ու եռանդ չի խնայում։ Թեմայի մասին զրուցելու ենք Արցախի պետական պատմաերկրագիտական թանգարանի հադրութի բաժնի վարիչ Արծվիկ Լալայանի հետ։ Բարի երեկո, պարոն Լալայան։ Բարի երեկո։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Նախ ուզում ենք շնորհավորել ձեզ, ինչպես նաև իդեմս ձեզ թանգարանի բոլոր նվիրալներին, թանգարան հասկացողության բոլոր նվիրալներին, աշխատակիցներին, հանրապետության մասնագիտական տոնորվա կապակցությամբ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես նույնպես արդից ստոկտվելով ուզում եմ շնորհավորել բոլոր թանգարանների հետ, իրենց կյանքը թանգարանների հետ կապած մարդկանց, աշխատողներին։ Այստեղ ոչ միայն աշխատողների մասին է խոսքը, նաև այցելուների։ Այցելուներին։ Պարոն Լալայան, ցավով ենք նշում, որ այսօր թանգարանների օրը, այսպես ասած, կարծես հետին պլան է մղվել, եւ միջոցառումներ, որպես այդպեսին, այդքան էլ մեծ շուկով չեն նշվում, բայց ինչպես ասում են, կյանքը շարունակվում է եւ պետք է շարունակենք աշխատել, եւ հետաքրքիր է, ինչպես է նշանավորվել օրը ձեզ համար։ Ես էլ կավելացնեի, որ մեզ համար կյանքը և կյանքն է շարունակում և պայքարը, այսպես ասած, քանի որ մենք գտնում ենք շրջափակման մեջ և պայքարում ենք մեր իրանքների համար, իսկ ինչ վերաբերում է թանգարանների օրը սկսվելուն, օրը դը հանդիպել ենք մեր աշխատակոլեգիաների հետ և շնորհավորել իրար և այլն, և պլանավորել մեր, պլանավորված էր, որ միջոցառումներ անցկացնենք, ցավոք սրտի այդ սարսանգի հեքի վերանորոգման հետ կապված էլեկտրականության պատճառով մի մասը հետաձգվել է։ Ինչ միջոցառումներ էիք պլանավորում։ Միջոցառումները դպրոցականներին պիտի ներկայացնեինք, կոնկրետ մեր բաժինը, դպրոցականներին, մեր և Շուշիի բաժինը պիտի ներկայացնեինք երկու թանգարանները և հուշարձանները հադրութի շրջանում, սլայդ շոուով և տեղեկություն, ինֆորմացիոն տեղեկություններով։ Ցավոք սրտի դպրոցականներին էլ հիասթափեցրինք մի ինչ-որ օրը տեղափոխվել է, թե հետաձգել ենք, որ էլեկտրականություն լինի ավելի ստաբիլ վիճակում, արդեն այդ ամենայով հուսով ենք, որ անպայման կազմակերպի, որովհետև նոր սերնդի դաստիարակման եւ կրթություն ստանալու գործում ահռելի մեծ նշանակություն ունի թանգարանները։ Պարոն Լալայան, ճիշտ են ասում, որ թանգարանները մեր հիշողության սրբավայրերն են, իհարկե, որտեղ հավաքագրվում են այնպիսի պատմամշակութային կարևոր իրեր, որոնք մեր ուշադրության կարիք ունեն առաջին հերթին, եւ հիմա առաջարկում ենք անդրադառնալ մեր կյանքում թանգարանների նշանակության եւ կարևոր թեմային, առանձնապես մեր օրյա իրականության պայմաններում։ Թանգարանների դերը և նշանակությունը միջև սկսելը ուղղակի հերոստատիտորներին հիշեցնենք, որ Ադրբեջանի 20 թվականի ագրեսիայի արդյունքում իրենց վերահսկողության տակ մնացին 10 պետական և 2 ոչ պետական թանգարաններ, շուրջ 21,800-ի չափ ցուցանմուշներով, որին թվում նաև հադրութի Արտուր Մկրտչյանի անվան հայրենագիտական թանգարանը իր երկու մասնաճյուղով, նաև Տողի ոչ պետական թանգարանը, Մելիքական Ապարանքի, հա, այսինքն հադրութից 4 օջախ, այդ թանգարանային օջախ մնաց իրենց վերահսկողության տակ շուրջ 10,000 ցուցանմուշով։ Ցուցանմուշների հարաբերությունն էլ այսպես է, հադրութի թանգարանում 7,680 կարգի ցուցանմուշ, մեծ Թավերի թանգարանում 2,155 և նորաբաց թանգարաններ Տումիի թանգարանը, Թևան Ստեփանյանի անվան 50 ցուցանմուշով, նվիրված է հիմնականում այդ Թևան Ստեփանյան գործիչի կյանքին եւ իր գործունեության անհատական իրեր եւ այլն։ Ուրեմն նշանակությունը, թանգարանները, եթե պատմությունից վերցնենք, թանգարանները սկզբից
թանգարանի դերը կատարում էին կրոնական օջախները, հեթանոսյան ժամանակ հեթանոսական տաճարներ, նույն թանգարանային հավաքածուներ ունեին, պահպանում էին մշակութային այդ արժեքներ եւ այլն, հետո քրիստոնեական ժամանակ նույնիսկ այդ մատյանները եւ այլն նկարչությունը մի պահ ավելի շատ կրոնական բնույթ ուներ եւ վանքերում էր պահպանում այդ առավել արժեքավոր այդ ցուցանմուշները, չհասկանալով դե կիրառական նշանակության մնացածը արդեն թագավորական պալատներում եւ այլն։ Հետագայում արդեն թանգարանները առանձնացվեցին ու այդ նյութերը առանձնացվեցին ու թանգարանները տեղափոխվեցին արդեն թանգարանը։ Ցեղասպանության ժամանակ դուք էլ գիտեք, որ ինչքան արժեքներ, որոնք պահվում էին վանքերում, արդեն որ իրենք թալանեցին, որ չաչացեցին եւ այլն։ Բայց թանգարանների նշանակությունը ընդհանրապես մասը եւ պահպանել այդ մշակութային արժեք ունեցող իրերը եւ մասայականացնել, այսինքն ընդհանուր սեփականությունը դարձնել, ոչ միայն քո ազգի, այլեւ ամբողջ աշխարհի ճանաչելով, որ աշխարհն է ճանաչի։ Մի ուրիշ նշանակությունն էլ արդեն աշխարհում թանգարանները դարձել են եկամտաբեր ձեռնար, ոնց եկամտաբեր ոչնչությամբ զբաղվող, այսպես ասած, ձեռնարկություններ, եթե կոպիտ ասենք, քանի որ օրինակ Էրմիտաժը կամ Լուվրը մարդիկ եւ տուրիստական հոսք են ապահովում եւ հատուկ մարդիկ գնում են տեսնելու ու մեծ տոմսերը մեծ արժեք ունեն, նրանից պետություններն են շահում, տուրիզմն է շահում, միլիոնավոր եկամուտներ են ստանում, բայց պետք է գաղափարային առումով եթե մոտենանք, գաղափարային առումով եթե մոտենանք, պատմություն, հիշողություն, ազգի, մարդկանց ջանքներ եւ այլն, այդ ամեն ինչը պահվում է թանգարաններում, այսօրվա դեպքում ցավալիորեն մենք այդ ամեն ինչը կորցրեցինք, թողեցինք ու պատահական ներեցեք, պատահական չեն ասում, որ ինչքան որ մարդը ծանոթ է լինում իր անցած պատմությանը, ճանապարհին եւ արմատներին ամուր կապված է լինում, այդքան իր ներկան է ուժեղ եւ ապագան խոստումնալից է լինում, որտեղ թանգարանները իրենց մեծագույն դերակատարումն են։ Եվ պարոն Լալայան, ինչպես դուք քիչ առաջ նշեցիք, Հադրութի թանգարաններում ամբարված էր, այսպես ասեմ, պատմամշակութային ահռելի ժառանգություն, հետաքրքիր է, հնարավոր էր արդյոք փրկել թանկարժեք նմուշներից ինչ-որ։ Շատ հնարավոր է, եթե պետության հատուկ մարմիններ զբաղվեին այդ հարցով, այսինքն ընդամենը մի մեքենա տրամադրվեր միջև թուրքերի ներխուժումը ու էվակուացվեր այդ արժեքները թանգարանային, շատ հնարավոր էր, ուղղակի այդ պահը չկար, օրինակ Հադրութի թանգարանում մեծ աշխատողների մեծամասնությունը կանայք էին, տնորենը եւ այլն, բոլորին առաջին հերթին, դե ինչպես գիտեք, կանակ եւ երեխաները էվակուացվեցին, իսկ պետական մարմիններն էլ զբաղված էին ավելի շուտ այդ ռազմական հարցերով, ռազմական գործերով եւ թանգարաններից ոչ մի ցանոմուշ չփրկվեց։ Բարձ է։ Իսկ մենք իհարկե նշում ենք ամեն անգամ, որ Ադրբեջանը պետական մակարդակով սեփականաշտորխում է մեր ազգային, մեր այն ամենը, ինչ որ մեր ինքնությունն է, մեր ազգային դեմքն է, եւ այսօր մենք պետք է հակակայլեր նույնպես ձեռնարկենք, որտեղ ինչու՞ չէ թանգարանի աշխատողը, մասնագետը, բաժնիվարիչ նույնպես իր գործն ունի նույնպես։ Այս ուղությամբ ինչ աշխատանքներ եք կատարում։ Դե անցյալ տարի գրեթե մի տարի այդ ցանդեսը հուշարձանների, հա, դա էլ ասենք, որ իհարկե Հադրութի շրջանը հենց կարելի ասել, ինչպես ասում են, Հայաստանն է բաց երկնքի տակ թանգարան, Հադրութի շրջանը ինքը առավել եւս տակ թանգարան լինելով այդ բոլոր հուշարձանների, հուշարձանից առավել հայտնիներ ու առավել լավ պահպանվածներից մի 46 մի 68 հուշարձանի լուսանկարներ տարբեր թեմաներով, այսպես ասած, օրինակ Արտուր Մկրտչյանի քանդակներ էր հուշարձան եւ այլն, գճավանքն էր, խաչքարեր էր եւ այլն, հարսանեկան զգեստ եւ այլն, տարբեր ոլորտներից ընտրենցիկ մոտորապես մի 62 հատ ու մի ամբողջ տարի երիտասարդական մշակույթի պալատում ցուցանձ կար, մեզ տպեցինք ու նշելով, որ դա հայկական ու իրենց պատմությունն է, սկսած ամենասկզբից մինչև օրինակ գճավանքը
et gchavanki yekeretsin 13 yor dar, bas vank'e ink'e haytni e 5 yor dar, es kam katarov vank'e 4 yor dar, bas vank'e etpis e irapatmtsyan heti. Yerku lezbov er, ënd vor masenk, bas de dzhvar ch'e da tarkmanel. U nayev unenk hadvorti bazhni Facebook-yan ej vorov antat tegekutsner enk dnum et vutsyam. Կատարել ենք նաև վերլուծական այսպես ասած աշխատանքներ, օրինակ քանի եկեղեցի վանք ենք կործել, օրինակ հադուրտի շրջանից կործել ենք 46 եկեղեցի եւ վանական համալիր, 186 խաչքար, այն խաչքարերը որ գրանցված են, 18 կամուրջ, մի 16 բերդամրոց, ու այդպես տարբեր խմբավորված է, այսպես ասած։ Այսպես տարբեր աշխատանքներ կան ու այդ ամեն ինչը մենք գիտենք, որ դրանք հայկական մեր մշակույթի կնիքն են կրում իրենց հայկական տարերով, բայց քանի որ դուք էլ նշեցիք, իրենք որոշում ունեն այդ տարերը ջնջեն, անվանեն աղվանական կամ իրենց սոցիալական կայքերը մի կողմից ունեն իրենց եւ բացասական եւ դրական կողմերը, եւ այսօր մենք կարողանում ենք սոցիալական կայքերի միջոցով առաջին հերթին տեսնել, թե Ադրբեջանը ինչ վերաբերմունք է ցուցաբերում մեր մշակութային ժառանգության նկատմամբ, գերեզմանատներից մինչեւ հուշարձաններ, մինչեւ թանգարաններ եւ այլն, եւ այս դեպքում կարծում եմ դուք եւս բաժինը նույնպես հնարավորություն ունենում է թեկուզ առաջին հերթին համացանցից այդ տեղեկատվություն տեսնել, թե որտեղ որ եկեղեցին են ոչնչացնում կամ ձևափոխում, այդ պահին հասցնում է բաժինը, այսպես ասած, հակահարված տալ սոցիալական ցանցի շրջանակներում, հայտարարություն տալ։ Այդ գործով զբաղվում է ընդհանրապես մշակույթի նախարարության, ԿԳՄՍ նախարարության մշակույթի բաժինը։ Մենք մեր հայտարարությունը այնքան կարևոր չէ, ինչքան պետության անունը։ Շատ լավ։ Նաև ուզում եմ ցուցահանդեսին անդրադառնալ, որ նշեցիք, որ անցած տարի կազմակերպվել էր, այո, մենք նույնպես մասնակցել էինք, մենք մեր աչքով տեսանք, բայց ուզում եմ, որ դուք որպես կազմակերպիչ եւ որպես բաժնի վարիչ կարևոր եք, թե որքանով են կարևոր նման ցուցահանդեսները եւ արդյոք այն շարունակական բնույթ է ունենալու։ Ցուցահանդեսները նրանով են կարևոր, որ վաղը չէ մայիս օրը, եթե ժարժանը չլինի, դա որպես փաստ է մեզ համար, թեկուզ եթե Աստված հաջողացնի նորից հետ գրանք մեր կործրած շրջանը, նորից հետ վերականգնենք ըստ այդ լուսանկարների, ըստ պատմության, դա փաստացի նյութեր են, այսպես ասած, ու տեղնել տեղը, դիրքը եւ այլն լուսանկարներում ամեն ինչ ինչ որ չափով երևում է։ Դե չհաշված հիմա կոորդինատներն էլ կան արբանյակային տեսագրության միջոցով, ամեն ինչ հնարավորություններ կա։ Շատ լավ։ Ինչ վերաբերվում է թանգարաններին, ես կոնկրետ մեր թանգարանի, մեր թաղերի թանգարանի հետ կապված, գիտեմ, որ այդ բրոնզե կիսանդրին, մարշալի բրոնզե կիսանդրին, թուրքերը թալանել տարել են որպես բրոնզի մետալ, հա, պատվանդանը ջարդել գցել են, բայց ներսը չենք տեսել, ուղղակի չենք մտել, այդ դուրսը դրած այդ մի 17 ինքնաթիռը որ չած գցել են գետնին, այդպեսի վանդալիզմի ամենուրեք այդ վանդալիզմը կատարվում է թուրքերի կողմից, դե պարզ է։ Եվ սա եւս մեկապացույց, թե որ ազգն է մետաղին որպես մետաղ նայում եւ ով իդեմս մեզ որպես մշակութային արժեք են գնահատում։ Այդպես չի, որ մեր ազգի մեջ էլ չկան այդպես մետաղին մետաղ նայողներ, բայց ընդհանրապես շատ լավ։ Այդ պատճառով էլ մեր մշակույթը իրականության մեջ ճիշտ ներկայացնելու ակնկալիքով Արցախի պատմահերկրագիտական թանգարանում բացվել է Հադրութի բաժինը, որտեղ փորձում են աշխատանքներ իրականացնել։ Եվ հետաքրքիր է, որքանով է ստացվում Ադրբեջանի քարոշչության, իրականացվող քարոշչության հետ զուգահեռ պատմությունը ճիշտ ներկայացնել։ Ընդհանրապես Ադրբեջանի քարոշությունը պիտի ապացույցներ ունենա։ Իրենք թող օրինակ հայկական գյուղերում որևէ ադրբեջաներեն ինչ որ արժանագրություն մեզ ցույց տան, պատմական արժանագրություն, այսպես ասած, այնտեղ կար ընդամենը մի գյուղ, մի երկու գյուղ, որ խառը բնակություն ուներ, այն էլ սովետի ժամանակ բերված հատուկ այն գյուղեր, բայց ընդհանրապես Հադրութի շրջանի պահով իրենք չեն կարող ինչ որ հուշարձան ցույց տալ, որ ասենք 1600-ից ինչ թվին կամ միջնադարյան ինչ որ արժանագրություն, որ գրված ունի թուրքերեն կամ արաբատար եւ այլն եւ այլն։ Պատմությունը այնպես կեղծելով չի,
իրենք հակերծում են, ամեն ինչ հորինում են, հորինում են, բայց պիտի փաստեր ցույց տան։ Իրենց փաստերը մեր հայերեն արժանապատվությունները, իրենք են ասում են, հա, դա ու դիական է, սա հայերեն արժանապատվությունները կջնջեք, բայց ինչքան էլ ջնջած է, դեպի տակից Երևանում են, չէ՞։ Այսինքն ջնջածն է Երևանում։ Հետո ոչ մեկն էլ միամիտ չի աշխարհում, որ ջնջեն նորից ինչ իրենց տարերով ինչ որ բաներ գրան, ասեն հա, սա մերն է։ Օրինակ իրանք ծակորեի ասում են սա ու դիական ական։ Իսկ ինչ առաքելություն ունի հենց այդ բաժինը։ Դե այս բաժինը, քանի որ բնակչությունը կա, պատմությունը պիտի նորից ամեն ինչ փաստորեն կորցրել ենք, այդ զոհվածների նկարները, լուսանկարները, օրինակ Հադրութի թանգարանում մի ամբողջ դահլիճներ նվիրված էր երկրորդ համաշխարհային, առաջին համաշխարհային, երկրորդ համաշխարհային, մի ամբողջ բաժինը Արցախյան ազատամարտի լուսանկարներով, զոհվածների լուսանկարներ, անհայտ կորածների, մարտական խաչ ունեցողների լուսանկարների վահանակներ կար, այդ ամենը մնացին։ Հիմա նույնիսկ դա պիտի հավաքագրենք, դե ավելի դժվար է, օրինակ, երկրորդ համաշխարհայինին հավաքագրել, որովհետև այն ժամանակ էլ մի մասը չէր լուսանկարվել, օրինակ, կես զոհերի կեսը լուսանկարներ չուներ, օրինակ, կոնկրետ մեր գյուղի օրինակով 145 հոգի ուղղակի անազգանունները կար, կեսը լուսանկարներ ենք դրել, այդ լուսանկարները, դե ես վերջում հայտարարություն կտամ դրա մասին, նույնիսկ պիտի վերականգնեմ։ Շատ լավ։ Շատ լավ, այս պահին առաջարկում եմ մի քանի րոպեով ֆտմիջենք մեր զրույցը։ Ֆտմիջենք Ստեփան Ակերտի պատմահերկրագիտական թանգարանի ու պատկերասրահի պատմության և գործունեության մասին տեսանյութ է պատրաստել մեր գործընկերուհի Աննա Գրիգորյանը։ Դիտենք, որից հետո կվերադառնանք։ Ուղիղ եթերում մեր աշխատանք շարունակվում է, հիշեցնենք, որ տաղավարում զրուցում են Կարծվիկ Լալայանի հետ։ Պարոն Լալայան, ձեր թանգարանում ինչպես հնագիտական, ազգագրական արժեքավոր, պատմամշակութային արժեք ունեցող նյութեր կային, այնպես էլ Արթուր Մկրտչյանի, Էմիլ Աբրահամյանի, Աշոտ Գասպարյանի եւ շատ այլ հանրաճանաչ մարդկանց փաստաթղթեր եւ տվյալներ կային, որոնք եւս հնարավոր չէր փրկել։ Էլ ինչ տվյալներ ու փաստաթղթեր կային։ Ու առհասարակ ինչ հիշողություններով կկիսվեք մեզ հետ։ Ընդհանրապես Հադրութի թանգարանը շատ բազմապրոֆիլ, նախորոք ասենք, ոչ թե նախորոք, ուղղակի ասենք, որ Հադրութի թանգարանի գործնեության մեջ մեզ ներդրում է ունեցել Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանը, և իր անունով էլ հենց կոչվում է հետագայում Հադրութի Արթուր Մկրտչյանի անվան հայրենագիտական թանգարան, այնտեղ պահվում է իր կիսանդրին, իր կյանքի ու գործնեության հետ կապված փաստաթղթերը, նյութերը, լուսանկարները եւ այլն, այդ թվում նաեւ նշված անձանց մասին, օրինակ Աշոտ Գասպարյանը, երկրորդ համաշխարհայինում հերոսի կոչում ստացած իր տվյալները կային, շատ հայտնի հադրութիների բոլոր տվյալները, կարող են լինել գիտնականներ, դոկտոր, պրոֆեսորներ եւ այլն, բոլորի, հա, ականավոր գործիչների, կենսագրականներ, փաստաթղթեր եւ այլն, այդպեսի ուղղակի որպես էլի մեր պատմության պատմական հիշողություններ, բայց գումարած նաև Էմիլ Աբրահամյանը, որը հիմա լուսահոգի է, այսինքն վերջերս է մահացել, ինքը Արցախյան ազատամարտի առաջին գործիչներից եւ ակտիվիստ, շարժման ակտիվիստներից էր, ու նրա զբաղվում է, ինքը մասնակցությամբ ճարտարապետներով զբաղվում է նաև նկարչությամբ, իր մի շարք կտավներ ուներ Հադրութի թանգարանում պահվող, որի մասին ընդհանրապես չի խոսում, բայց դա էլ է պահվում թանգարանում եւ նույնպես կորստ ենք ունեցել։ Թանգարանում պահվում է նաեւ, ոչ թե պահվում է, այլ կար կենդանական աշխարհի խրտվիլակներ, բուսական աշխարհից նմուշներ, հանքանյութերից տարբեր նյութեր, որը յուրահատուկ է Հադրութի բնության եւ տարածաշրջանին, դրանք էլ առանձին թեմա էր, ու նաև հնագիտական նյութեր, սկսած բրոնզե դարից մինչև մեր օրերը, ազգագրական նյութեր եւ այլն, գորգեր եւ այլն, տարբեր կարպետներ, գորգեր եւ այլն։ Մեր թանգարաններում է, մեր թանգարանը դե պահվում էր, ընդհանրապես ունենք նաև Տումիում Թևան Ստեփանյանի, բայց կամ ասենք մեզ թաղերում Մարշալ Ստեփանյանի, բայց Հադրութում կար դրանց հատուկ նվիրված վահանակներ,
ու կենսագրություն, տվյալներ եւ այլն, պահվում է նաեւ զենքեր առաջին համաշխարհային պատերազմից, Մաքսիմ գնդացի եւ տարբեր մոսինիներ, կարաբիններ եւ այլն, դպտսի զենքերի տարբեր շրջաններից, պահվում է նաեւ հերոսների, Արցախյան ազատամարտի հերոսների շորեր, օրինակ գրակված այդ գլխարկներով կամ կասկան այդ սաղավարտները ծակված, այդ որպես այդ հերոսի հետ կապված, հա, իր հագուստի հետ կապված նյութերեցի հատուկի, դե ամենաբացարիք ցանումուշը 19-րդ դարի հարսանեկան զգեստներ, որը տողից էին վերցրել, այդ հադրութի թանգարանում էր պահվում, դե Գորգերի մասին չենք ասում, տարբեր ժամանակաշրջանների Կարպետ Գորգ, մեզ թաղերում էլ հետաքրքիր էր, որը հիմա նորից ցավոք ստացում ենք Վաղամերիկ լուսահոգի, հայտնի հուշարձանագետ Սամվել Կարապետյանի կողմից ձևավորված երկու վահանակ, երկու լուսանկարներ եւ պատմություն, երկու վահանակներով մեզ թաղերում պահվում էր հենց իր կողմից նկարված, ձևավորված ու գրվածին, մեզ թաղերի պատմության եւ հուշարձանային նվիրված երկու վահանակ կար, ինքն էր նվիրել մեր թանգարանին, մեզ թաղերի թանգարանին։ Մեզ թաղերում պահպանում ունենք նաև մոտ մի 40 շմոնեք մեր գյուղից ներքև քարանձավ կամ Մյուստերյան ժամանակաշրջանից, ասինքն հին Քարեդարյան ժամանակներից, մոտավորապես մի 20,000-ից 10,000 այդ ժամանակաշրջաններ, տարի առաջվա քարե գործիքներ, գործիքների հավաքածու, այսպես ասած, դե հիմնական մասը ժամանակին 60-ական թվականներին Ադրբեջանի պատմագետները եկել, ինչպես Ազոխի քարանձավում, այնպես էլ մեր քարանձավում մի մեծ պեղումներ են անել եւ ամեն ինչ տեղափոխել Ադրբեջան, բայց դրանք ուղղակի մեր այդքան հարուստ թանգարաններ Հադրութի շրջանում, իսկ մինչև պատերազմական այդ ժամանակահատվածը, երբ որ վերհիշում ենք, որքանով է զարգացած մշակույթը տեղացիների կողմից, ոչ թե տուրիստների կողմից, այլ տեղացիների մոտ մշակույթը զարգացած թանգարանների հաճախության հաճախելու առումով, թանգարանների հաճախելության առումով տեղացիները այնքան շատ չէին հետաքրքրվում, բայց մեր թանգարանը ուղղակի, այսպես ասած, լինելով դպրոցի կողքին, դպրոցականների հոսք անդադար ապահովում էր իրենց հետաքրությամբ, ասինքն ինչքան էլ հետաքրված չլինեն, մի անգամ մտնում, տեսնում են աշակերտների անմիջական հնարավորությունը, անմիջական հնարավորությունը, նախորդ առանց պլանավորելու կարող են գալ մտնել, տեսնել, այդ տեսակետից, հա, հիշողությունները տեսնում են, ինչ կա, ինչ չկա, հա, դա էլ ասեմ, որ թանգարանում պահվում էր նաև ալբոմներ, որտեղ կային նամակներ, երկրորդ համաշխարհայինից իրենց տնեցիներին գրված նամակներ, զոհվածների, հադրութեցիները, որ գնում էին, կամ դե կոնկրետ մեր թանգարանում էին պահում այդ, եւ այն նամակները, որ ուղարկում էին տուն, ուղարկում էին այդ հետագայում, այդ նախկին այդ թանգարանի վարիչը հավաքել էր ու ալբոմում պահում էին, ու նամակներն էր հետաքրքիր իրենց պատերազմի դաշտից գրված իրենց ընտանիքներին, այսպես ասած, երբ ծանոթանում ես, դա էլ, այսպես ասած, ժամանակաշրջանի ոգու ծանոթանում ես։ Ես կցանկանայի վերադառնալ թանգարանների նկատմամբ հետաքրքրվածությանը, եւ կցանկանայի նշել, որ ոչինչ, տարեց տարի նկատվում է նաեւ երիտասարդության մշակույթի հարցը Արցախում, ոնց որ ասած, յետին պլանի վրա է դրված, քանի որ դրա մեջ մի տեսակ այդ որ սկզբում ասցինք, որ աշխարհում թանգարանները մեծ եկամուտներ են ներում եւ այլն, դրա մեջ իրենք այդ հոսքը չկա, չնայած վերջին միջև պատերազմը այդ բանը ներել կար, ասենք անթար տուրիստներ գան, թանգարաններ տեսնեն եւ այլն, մի հաճախության վայր էր, բայց կոնկրետ մշակույթ ընդհանրապես, օրինակ որ մի, ասենք, հարուստների տներում ես տեսել, ինչ որ հատուկ նկարներ դնեն, շատ քիչ տարածված երևույթ։ Իսկ այդ հետաքրքրվածությունը երիտասարդության շրջանում ինչ մակարդակի վրա էր կարդում։ Եվ առհասարակ երիտասարդ այցելուն հետաքրքիր է, որքանով է պատրաստական ծանոթանալ եւ հաղորդակից լինել իր արմատների։ Երիտասարդները, օրինակ, այսպեսի մի հետաքրքիր փաստեր կարող են դնել մեր կոնկրետ մեր յուղից, որ ինչ որ բաներ էին հավաքում, վերում էին թանգարան, դա արդեն հետաքրքրություն է։ Իրենք տեսնելով թանգարանում ինչեր կա, իրենք էլ վերում են, ասում եմ, կարելի է սա դնել թանգարանում, ասում եմ, դա պետք է կամ պետք չի, օրինակ մեկը քարանձավից գտել էր քարացած փապկամորթ,
հետաքիստ ծանմուշա բերելեր տվել Ազոխի քարանձավում։ Հատուկ գնացել էին Ազոխի քարանձավում էքսկուրսիա ու գտել բերելեր մեր թանգարանում դրել ու հետագայում մի մասնագետ տեսել էր, ասել էր դրա տարիքը մի քանի միլիոն տարեկան է, այսինքն այն ժամանակ, որ այդտեղ ծովեր ու ծովային կենդանի հետագայում քարացել եւ այլն։ Բարոյն Ալեն, եւ վերջում նաեւ ուզում ենք օգտագործել, որպեսզի դուք օգտագործեք այս հարթակը, հանրային հեռուստատեսության ուղի եթերի հարթակը եւ ֆոնդապահոցի վերականգնման կամ վերազինման հարցում, ինչու՞ չես առիթը դիմելու բոլորին, մեզ արդեն հաղորդեցին, որ մենք արդեն մոտենում ենք եթերաժամի ավարտին, այո, ուստի ուզում եմ հասցնել, որ այդ հայտարարություններ կատարեք։ Շնորհակալություն այդ հանրահավատացմանը տալու համար։ Ուրեմն ես որպես հայտարարեմ բոլոր հադրութիներին, ինչ մասունք ունեն հադրութից բերված, որը թանգարանային մշակութային արժեք ունի, կարող են բերել մեզ տալ, կամ եթե կրկնօրինակ, եթե իսկականը չեն ուզում տալ, կրկնօրինակ, օրինակ լուսանկար, առավելապես զոհվածների լուսանկարներ, առաջին երկրորդ համաշխարհային պատերազմում զոհված իրենց բարեկամների, պապիկ, հոր կամ հորական պապիկ եւ այն նայած տարիքին բերեն, եթե ունեն, բերեն, մեզ հասնեն որպես պատմություն մնա։ Քանի որ պատմության բաժին հենց այդ մարդը որպես պատմություն, առավելապես հայերենի համար։ Շատ լավ, այսինքն բաժինը բաց է համագործակցելու եւ ընդունելու այդ ամենը։ Ընդունելու այդ, եթե հնարավորություն կա, իրենք կրկնօրինակը բերեն կամ անմիջապես իսկականը բերեն տան, եթե հուսով ենք արձագանքողներ կլինեն։ Անպայման շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհավորում ենք մասնագիտական տոնորվան կապակցությամբ եւ շնորհակալություն ենք ասում հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ ենք հրավերելու համար։ Ժամանակն է ներկայացնել մեր Նարենի Կողոսյանի այսօրվա հերոսին։ Այո, տարիներով ձեռք բերված վաստակը, տունն ու տեղը, սիրելի աշխատանքը թողնելով Քարվաճառում, այսօր Մարկարյանների ընտանիքը ապրում է Ստեփանակերտում, լավատեսությունն է ապրեցնում։ Բարի դիտում, իսկ մենք հիշեցնենք, որ տաղավարում զրուցում էինք Արցախի պետական պատմաերկրագիտական թանգարանի հադրութի բաժնի վարիչ Արծվիկ Լալայանի հետ, այսքանով հարցազրույցի հատվածն ավարտված է եւ հրաժեշտի ժամն է արդեն։ Հրաժեշտ ենք տալիս եւ մաղթում բարի եւ խաղաղ երեկո բոլորին։